Շնորհակալություն, քանի որ նախորդ չափազրույցի ժամանակ ձեր գեղեցկուի խոսնակը հնարավորություն չտվեց ինձ հարց տալու, այսօր տեղը հանեմ, ու մի քանի կարճ հարց տամ, այն վերջին էլ ինչպես միշտ։ Նախ Մեդվեդևը ձեզ եւ Զելենսկուն ըստ երևույթին, ձեզ եւ Զելենսկուն անվանել էր երկու անուղեղ ռուսաֆոբներ, եթե դա ձեր մասին ապա ինչպես կարծեկանք եք, ու չեք կարծում, որ Մակրոնի այցը իր բոլոր դրական նշանակությունները, որ նման մեծ մասշտաբի մարդիկ են եկել Հայաստան, ավելի շատ հանուն նախընտրական շրջանում ձեր ռեյտինգը բարձրացնելու էր եւ ընդդեմ Ռուսաստանի եւ կարող է դա քաղաքական առումով հետևանքներ թողնել։ Ռուսաստանի մասով մի քանի օր առաջ Ծիծեռ ձեր Սասունը Միքայելյան այսպեսի հայտարարություն արեց, որ Հայաստանը 30 տարի եղել է Ռուսաստանի կազմում եւ հիմա այս ընտրություններով մենք պետք է վերջնականապես դուրս գանք Ռուսաստանի կազմից։ Հետաքրքիր է դուք եք իրեն հուշել, թե ինքը սեփական ուժերով գլխի են ընկել, որ մենք անկախ պետություն լինելով Ռուսաստանի կազմում ենք եղել։ Եթե այդպես է, ինչի է մեր վալյուտան դրամը, ինչի մեր անձնագիրը կապույտ, այլ ոչ թե դեռևս կարմիր, ինչի մեր հիմնը Մատուշկա Զիմլինչի օրինակ եւ դուք ոնց եք վերաբերվում օրինակ Պուտինը տեղեկ է որ մենք իրանց կազմում ենք եղել այսքան տարի մի կարճ հարցել դուք անընդհատ էլի ռուսաֆոբության հետ մասով անընդհատ Սամվել Կարապետյանին անվանում եք կալուգացի օլիգարխ այդ մարդը միշտ Հայաստանում հայտնի եղել որպես Տաշիրի Սամվել ու գնացել թեկոզ այնտեղ հարստացել եկել այստեղ ներդրում արել իր համայնքը ինքը վերջերս ի դեպ այդ մասին խոսում էր որ իր տարածաշրջանը հայտնի է դարձնել դուք հատուկ այդտեղ շեշտում եք կալուգացի դա հատուկ է կանոն որ այդպես ռուսականություն հաղորդեք թե Ռուսաստանի հանդեպ սեր կա հատուկ կալուգայի հանդեպ եւ վերջին հարցը էլի fake news-ին է վերաբերում մի քանի օր առաջ էլի հենց իրենց թիմից Նարեկ Կարապետյանը ցույց էր տալիս թե ինչպես է հանրային հեռուստաընկերությունը, որը ի դեպ պետք է ծառայի հանրությանը, բայց շատերի կարծիքով նաև ձեր կնոջ ընկերուհու ենթադրաբար թեթև ձեռքով Լուսինե Բարսեղյանի ծառայում է ԿՊ-ին, fake news էր տարածել, որ ընդդիմադիրների վարչապետի թեկնածուն Ռոբերտ Քոչարյանն է։ Էլի ուզում եմ հասկանալ դուք եք իրենց հուշում, որտեղ ձերոնք էլ են ձեր թիմակիցները այդպեսի հայտարարություններ անում, թե իրենք ինքնուրույն գլխի են ընկել, որ Քոչարյանն է։ Այդ մարդիկ մեռան ասելով, որ մենք մեր ձայները չենք տալու Քոչարյանին։ Էլ չեմ ասում դուք էլ անընդհատ հայտարարում եք, որ Քոչարյանը անգամ շանս չունի խորհրդարան հասնելու, եթե շանս չունի խորհրդարան հասնելու ո՞նց է իրենց վարչապետի թեկնածուն։ Մարդիկ ասում են չենք տալու ախպեր ջան, չէ էլի, նիետ, ավարտում եմ ելույթս։ Նիետ ասում եմ, չենք տալու այդ մարդուն։ Հիմա դուք հատուկ ասում եք, որ Քոչարյանն է։ Հիմա հետաքրքիր կներեք անկեղծությանից համար Քոչարյանն է ձեզ փող տվել, որ դուք իրեն անդադ տենց ռասկրուտ կանեք, իրենց պահեք քաղաքականության մեջ, թե դուք եք իրեն փող տվել, որ շարունակի այդ տարիքում մի անգամ պարտվելուց հետո էլի մնալ քաղաքականության մեջ եւ ինչպես ասում են, ձեր համար դառնա բոքսի տանձիկ, դուք էլ տենց անդադ հարվածեք, իրեն թիրախավորեք, իր միջոցով մեզ վախեցնեք, ու էլի սարքեք տենց թիրախ, որ ընդդիմության ձայները փոշի հասնեք։ Իրոք հետաքրքիր է, վերջը Հաչեի ավարտես է, ի վերջո, եթե մարդիկ ասում որ չեն տալու ձայն, դուք ինչ եք անդադ ասում, ասենք թե համապատասխան հասկացանք և վերջը։ Ես այն հայտարարությունները, որ չեմ լսել կամ չեմ կարդացել, չեմ մեկնաբանում, ձեր նշած հայտարարությունները ինձ ծանոթ չեն, ինչ վերաբերվում է Տաշիրում արված ներդրումներին, ես կարծում եմ, որ ձեր նշած անձը Տաշիրում չի արել կառավարության արած վերջին տարիներին կառավարության արած ներդրումների նույնիսկ 10%-ը Տաշիրում եւ չէր էլ կարող անել, որովհետեւ չի կարող որևէ մեկը կառավարության համապատասխան ներդրումներ անել։ Մենք այնտեղ դպրոց են կառուցել, ճանապարհներ են կառուցել, սուբվենցիոն ծրագրեր են կառուցել եւ այդ ընդհանրապես տրամաբանությունը, որ ինչ որ անձ Եթե տանձինք, այսինքն Հայաստանում անձեր կան, տենց բդեշխային տրամաբանության ինչ-որ տարածքներ կապում են, փորձում են կապել իրանց հետ։ Այդ անձինք ինչքան ներդրում են արել, 10 անգամ գողացել են։ Այդ թվում էլեկտրաէներգիայի հավելագրումներ անելու տրամաբանությամբ։ Ընդհանրապես դուս եկեք այդ տրամաբանությունից, եթե Հայաստանում տենց անհատական ներդրումներով հնարավոր հարցեր լուծված լիներ, Բայց կառուցում ենք արդեն չեմ էլ հիշում, քանի հազար կիլոմետր ճանապարհ են կառուցել, հələ քանդված ճանապարհներ կան, բայց այդ որտեղից է ճանապարհները։ Բայց ներդրում են արել Հանրապետությունում 500 մանկապարտեզ են կառուցում։ 500 մանկապարտեզ։ Մեկը չի ասում, բայց երկիրը առանց 500 մանկապարտեզի ո՞նց է ապրել։
Բայց քան երեխա մնացել է փողոցները։ Դա հետո ինչ ազդեցություն ա ունեցել սկսած կրիմինալ վիճակից շարունակած տնտեսական վիճակից։ Այդ մարդիկ ում բարեգործներ եք անվանում ներառյալ ներառյալ պատերազմի եռագլուխ կուսակցության առաջնորդներին։ Այդ մարդիկ ինչքան այսպես չակերտավոր բարեգործություն է, այդ բարեգործությունը ծխածածկույթ ա եղել Հայաստանի Հանրապետությունից գողանալու համար։ Բայց որ կառավարության նիստը տեսակ, ապօրինի գույքի բռնագանձման պրոցեսով վճռաբեկ դատանի որոշմամբ արդեն պատերազմի եռագլուխ կուսակցության անդամներից մեկի ընտանիքի անդամի առանձնատունը այլևս պետական սեփականությունն է եւ առաջիկայում կդառնա կամ չգիտեմ ծերերի խնամքի կենտրոն կամ որևէ այլ բան։ Այսինքն դուք ընդհանրապես այդ մարդիկ իրանց ունեցվածքով նույնիսկ չեն կարող համեմատվել այսօր Հայաստանի Հանրապետության կառավարության հետ։ Հարցը ավարտել եք դուք։ Ավարտել եք հարցը, ավարտեք ես կպատասխանեմ ձեր հարցը։ Ներդրումներ արել է տաշինում մյուս տեղում։ Կալու կան չկա, որ հաղորդաշրջում է կալու կան, որ վատ բանա, վատ քաղաքացի շատ էքսիվն դրանց է։ Չափ դուք խոսել եք։ Ավարտել եք հարցը, համոզված եք։ Հետևաբար այդ տրամաբանությունը, այսինքն ես ընդհանրապես ոչ միայն դեմ եմ, այլև թույլ չեմ տա, որ Հայաստանի որևէ տարածքի անուն կապվի որևէ անձի հետ, որովհետև այդ մարդիկ այդ տարածքի հետ կապ չունի, այդ տարածքը իրանց համար գողության, հանցավոր գործունեության, բդեշխային հարաբերություններ հաստատելու տարածք է եւ որտեղ ազատությունը չի մտել, այդ ազատությունը մտնելու է։ Հատիկ ձեռներից առնելու ենք բոլոր գույքերը։ Բայց այդքան ներդրում ենք արի, այլ եմ ասում 500 մանկապարտեզ էտում համար ենք կառուցում։ Բայց բարեգործները բանից սկսած, եկեղեցուց սկսած բանով կալուգացի եւ ոչ միայն կալուգացի օլիգարխներ, բայց այդքան բարեգործություն են, բայց 500 մանկապարտեզը որտեղ են կառուցում։ Բան արեք, բողոքի ակցիաներ թող անեն, մարդիկ ասեն 500 մանկապարտեզին չեք կառուցում։ Պետական բյուջեի փողերը անիմաստ ծախսում եք, 300 դպրոցին չեք կառուցում, պետական, բայց չէ որ մեր բաները հաստագլուխ եւ հաստավիս բարեգործները այսքան բարեգործություն են արել, դուք ինչի համար եք պետական միջոց, այդքան ճանապարհին չեք կառուցում, այդքան ջրագիծին չեք կառուցում, այդքան լուսավորությունին չեք կառուցում։ Բա մեր բարեգործները այսքան բարեգործություն են արել։ Թոշակներին չեք բարձրացնում, մեր բարեգործները մեզ բրինձ են բաժանում։ Այսինքն դուս եկեք այդ տրամ, ովքեր են այդ մարդիկ ընդհանրապես։ Ովքեր են այդ մարդիկ։ Այդ մարդիկ իրաց կոռուպցիոն հովանավորները չլինեին, այսօր միջին վիճակագրական, միջին խավի ներկայացուցիչ կամ կլինեին կամ չէին լինի։ Ինչ վերաբերվում է կալուգային, մարդը որտեղ գործունեություն է ծավալել եւ իր հիմնական հետաքրքրությունն ունի տնտեսության մեջ հետաքրքրությունների հիմնական կենտրոն։ Այդ մարդու հետաքրքրությունների կենտրոնը Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս է։ Եվ դա հանրահայտ փաստ է։ Ինչ վերաբերում է Ռոբերտ Քոչարյանին, ձեր նշած մարդը ընդհանրապես ոչ պատգամավորի տեխնացուի է, ոչ վարչապետի, ինքը չի կարող լինել տեխնացու։ Չի կարող լինել տեխնացու։ Այսինքն այդ մարդը պատահական անցորդ է, որը հայտարարում է, որ ինքը ինչի տեխնացու է։ Ասենք այն մյուսները, ովքեր կենտրոնական դրական հանձնաժողովում գրանցված են որպես պատգամավորի տեխնացու, իրանք վարչապետի տեխնացու կարա ցանկացած մեկը լինի, որովհետև վարչապետի տեխնացուի համար պարտադիր է պատգամավորի տեխնացուին առաջադրվող վավերապայմանները։ Եթե որևէ մեկը չի կարող լինել պատգամավորի տեխնացու, ինքը չի կարող լինել նաև վարչապետի տեխնացու։ Այսինքն դուք մի կողմից ասում եք ինչ եք, Ռոբերտ Քոչարյանի անունը տալիս չէ, որ ինքը ասեցին ձայները չեն տալու եւ այլն, այդ ձեր նշած մարդը ընդհանրապես կապ չունի, ոչ վարչապետի տեխնացու է, ոչ պատգամավորի, չի կարող լինել, սահմանադրությունը արգելում է այդ մարդուն լինել վարչապետի տեխնացու եւ պատգամավորի տեխնացու։ Այսինքն fake news-ից պրծանք, հիմա էլ fake տեխնացուների ձեռն ենք ընկնելու։ Այդ մարդը fake է, fake տեխնացու է, fake տեխնացու։
Այսինքն ինքը հիբրիդային fake տեխնացու է։ Ինչպես հիբրիդային լուրեր են տարածում Հայաստանի Հանրապետությունում, հիմա էլ հիբրիդային fake տեխնացու են բերել Հայաստանի Հանրապետությունում բանանելու համար, օգտագործելու համար։ Չի կարող լինել։ Ուրեմն աշխարհը կեսից կիսվի, ձեր նշած անձը խորհրդանական ընտրություններից հետո առաջին նիստի օրվա դրությամբ պետքա նշանակված լինի վարչապետ։ Դուք ասացիք ձեր հարցը ավարտել եք։ Ինչքան հարց ունեք, տվեք, ես բոլորին միանգամից պատասխանեմ։ Ուղղակի այդ բաները կասում։ Այս միկրոֆոնները վերցրեք, արձագանքի քիչ կան ուզում։ Չէ, վերցրեք, մի կաշկանդրեք, վերցրեք։ Ես ձեր հարցի դուք լսում եք ես ինչ եմ ասում։ Լսում եք ինչ եմ ասում ես։ Ես հայերենով կարակ ուղիղ եթերից չէ, կարակ հետակ լսեք։ Ասի այն հայտարարությունները, որ ես անձամբ չեմ լսել, չեմ մեկնաբանում։ Ծանոթ չեմ ես այդ հայտարարությանը, որովհետև չգիտեմ դա այդ ձեր ասած մարդկանց հայտարարությունն է, թե ձեզ են ասել կամ ձեր հայտարարությունն է, ձեր հեղինակած հայտարարությունն է։ Ես ասում եմ այն հայտարարությունները, որ ես անձամբ չեմ կարդացել կամ չեմ լսել, չեմ մեկնաբանում, դա սկզբունք է։ Պարզ է։ Ես ձեր հարցին ֆիքսեցիք, որ պատասխանել եմ ես այդ։ Շնորհակալություն